Տուն աստիճան, Մյունխեն, Երևան։ Եվրոպական ժողովրդավարությունը փորձում է ժամ առաջ մաքրվել Բաքվի Սև Խավիարի խայտառակ բծերից։ Հին աշխարհի ազդեցիկ լրատվամիջոցները բրիտանական Guardian-ից մինչև բելգիական La Libre դիմակազերծում են խավիարային դիվանագիտության գլխավոր դերակատարներին։ Եվրախորհրդի խորհրդարանական ՎՀ-ժողովի 3 պատգամավորներ իրենց երկրներում քաղաքական քրեական սկանդալների մեջ են ընկել։ Նրանք Ալիևի կաշառքից հրաժարվելու ուժ չեն ունեցել։ Ստրասբուրգում Բաքվի ազդեցիկ փաստաբան իտալացի Լուկա Վոլոնտեի գործը արդեն ապրիլին մտնում է դատարան։ Բոսնիացի Տիկին միլիցիայով սկսել է հետաքրքրվել բոսնիական միլիցիան, իսկ Իսպանիայում սենատորները բացատրություն են պահանջում Մոլի ադրբեջանասեր Պեդրո Ագրամունտից և երկրի իրավապահ իշխանությունը կոչ անում զբաղվել նրանով։ Եվ այսպես ինչ է անում հին աշխարը, որ ԵԽԽՎ-ն չդառնա Եվրոպայի խավիարային խայտառակության ՎՀ-ժողով։ Բաքվի խավիարի սև բիծը Իսպանիայում էլ երևաց։ Սենատի անդամներն անհանգստացած են իսպանացիների վստահության քվեով Վալենսիայից օրենսդիր եկած Պեդրո Ագրամունտը ասել է Ստրասբուրգ ու Եվրոպայի խորհրդի խորհրդանական ՎՀ-ժողովի նախագահի պաշտոնում խայտառակում է իրենց։ Ինչու է նրա անունը երկրորդ անգամ հայտնվել անկախ հետաքննության խավիարային դիվանագիտություն զեկույցի առաջին հորիզոնականում, հարցնում է իսպանական սենատում Վալենսիան ներկայացնող Կարլես Մուլետը։ Նա պետք է բացատրություն տա սենատին։ Ագրամունտն ադրբեջանական բռնապետությունից այդ փողը ստացել է մարդու իրավունքների խախտումների վրա աչք փակելու համար։ Նա պետք է բացատրություն տա երկու պալատներին, և մեր այս առաջարկը ներկայացրել ենք սենատի արտաքին հարցերի հանձնաժողովին։ Մենք պահանջել ենք նաև, որ Ագրամունտի գործով գլխավոր դատախազությունը զբաղվի։ Միջազգային մամուլի գլխագրերից չեն իջնում վերնագրերը Եվրոպայով մեկ Բաքվի ձկնկիթի սկանդալի մասին։ The Observer-ը Լոնդոնում գրում է, բրիտանական 4 ընկերություններ առնչվում են Ադրբեջանից եվրոպացիներին հասած կաշառքներին։ LCM-ը, Hilux Service-ը, Polax Management-ն ու Metastar-ը գործել են հիմնականում օֆշորային գոտիների միջոցով։ Աղմուկն առաջանալուն պես տեղն ու տեղը լուծարվել են։ Սվերային դրամական փոխանցումներ, կանխիկ գումարներ, ձայների դիմաց ու բռնապետական ռեժիմը լավ ներկայացնելու նպատակ ակով գրում է իտալական Politico Union։ Պետք է պայթեցնել թարախի բույնը, դա մեր արժանապատվության հարցն է, ասել է Լյուքսեմբուրգցի պատվիրակ Էմբրեսորը, արձանագրել բելգիական Le Libre-ն։ Իսպանական Վալենսիա Նոթիսիասը այս օրերին վերլուծություն է ներկայացրել, հիմնավորելով, որ Ագրամունտն իր ապօրինի գործնեությամբ փաստորեն շահույթ է ստացել մարդու տարրական իրավունքների ոտնահարման փաստերը կոչելու դիմաց։ 1 կիլոգրամ սև խավիարը Ստրասբուրգում մինչև 1500 եվրո արժե, ձկնկիթը Բաքուն ՎՀ-ժողով է հասցնում տարվա ընթացքում 4 անգամ յուրաքանչյուր նստաշրջանին, և դա խավիարի հլուծարաների խրախճանքի սկիզբն է միայն։ Այս մասին Եվրոպական Կայունություն նախաձեռնության հետաքննությունը մեկ անգամ չէ որ բարձրաձայնել է։ Ադրբեջան այցելող պատվիրակություններին նախ մարմնավաճառներ են հրամցնում, հետո գումարներ առաջարկում, նվերներ, գորգեր և վերջապես հայտնի խավիարը։ Որ խավիարը եղանակ է ստեղծում Եվրախորհրդում, ադրբեջանցիները հենց իրենք են հաստատում։ Քաղաքացիական ներկայացուցիչներ են, որ ասուլիսներով նաև բողոքի ակցիաներով են ընդվզում։ Ալիևյան մուտք գործարքների դեմ պաստառներով Վոլոնտե մեր իրավունքներն Արուցախի համար չեն։ Խավիարը ցավի մասին ՎՀ-ժողովում բոլորը գիտեն։ Կիլոգրամներով ձեռք գցած խավիարն այդպես հեշտոն նկատ չես մարսի։ Ես խավիարով երբեք չեմ կաշառվել, դա անթույլատրելի է։ Եվրոպայի խորհուրդը բարձր արժեքներ դավանող կառույց է։ Այնինչ տեսնում ես, որ մեկը մտավ հյուրանոց, մեկը դուրս եկավ, մեկը գնաց Բաքու ինչ որ գործով, հետո ասում են անձնական շփումներ են, ընկերներ, կարող են նվերներով փոխանակվել։ Եթե հաստատվի, որ խավիարի մասին լուրերը համապատասխանում են իրականությանը, պարզապես հայտարարություն կլինի։ Յագլանդայս հայտարարությունն անում էր, երբ դեռ Վոլոնտեն չէր դատվում, Տիկին Միլիցան չէր եկել Բոսնիացի իրավապահների տեսադաշտ, Ագրամունտն էլ շարքային պատվիրակ էր, բայց նրան արդեն համարում էին Բաքվի խոսափող։ Ագրամունտն ինքը մշտապես է խուսափել խավիարային դիվանագիտությունում իր մշտ տեղն ունենալու հարցերից, բայց հիմա Վոլոնտեն է ցուցումներով հաստատում, որ Բաքվից ստացած 2.5 միլիոն եվրոն կիսել է նաև Ագրամունտի հետ։ Հետաքննությունը պետք է փաստերը մեկ-մեկ դնի սեղանին։ Անշուշտ սա դատապարտերի երևույթ է։ Իտալացի իրավապահներն այսօր ձերբակալել են նախկինում ազդեցիկ համարվող գործչին։ Միլանի դատախազությունը բավականին ծանր մեղադրանք է առաջադրել ԵԺԿ խմբի նախկին պատվավոր նախագահ Լուկա Վոլոնտեին։ Եվ այս քննությունը դեռ չավարտած, հիմա էլ իսպանացի սենատորներն են ենթադրյալ մութ գործարքների համար պարզաբանումներ պահանջում Պեդրո Ագրամունտից։ ՎՀ-ժողովի փոխնախագահ ֆրանսիական պատվիրակության ղեկավարը սպասում է իրավապահների հայտարարություններին, հույսով, որ նրանք արդարադատ կլինեն, ջրի երես կանեն բոլոր մերժելի գործարքները, կանխելով խավիարի վարակը։ Ռենե Ռուկին միշտ է համոզված եղել, հայերի պայքարը ազնիվ է ու արդար, և այն չէր կարող չհատուցվել։
Սիրանուշ Մուրադյան, Մարտեն Լեոնե, Չերրի Մեր, 360 աստիճան, Ստրասբուրգ, Երևան։ Վերադառնանք Հայաստան, որտեղ 9 քաղաքական ուժ սպասում է ընտրական մարաթոնի քարոշչության ստարտին։ Ասող շաբաթ եւ միայն վերջին պահին երկիրը իմացավ, թե ովքեր եւ ում հետ են պատրաստվում պայքարել խորհրդարանական մանդատների համար։ Կուսակցություններն ու դաշինքները 10 օր ունեին, իրենց փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով տան։